եվ այսպես ուշադրություն։ Իսկական սենսացիա։ Հարգելի բարեկամներ, ձեզ ներկայցնում ենք սենսացիոն տեսանյութ։ Հայ գնդապետի խոսքը ցնցել է ողջ համացանցը։ Գնացինք։ Այնինչ տեղի է ունենում այստեղ, ես voraqum որ եմ որպես դավադրություն ռուսաստանի ավելին մեր միասնական կառույցի դեմ։ Միջազգային ոստիկանական ասոցիացիայի Հայաստանի մասնաճյուղի եւ միլիցիայի հատուկ նշանակության ջոկատի Վետերանների միության նախագահ Գրիշա Սարգսյանը աշխատանքային եւ մարտական փառավոր ուղի է անցել եւ հարուստ կենսապորցուն։ Իր բազմամյա ղորցունեության մեջ գնդապետ Սարգսյանի գլխավերևով բազում փոթորիկներ եւ Սև ամպերեն անցել։ Տեսել է դավաճանություններ, դավադրություններ, մարտուն ոչ սազական բազմաթիվ անպատիվար արքներ։ Սակայն բարեբախտաբար նրա կյանքում լույսն ավելի շատ է եղել և կշերթի ցաներ նշարին դերակշռել են բարությունը, ընկերոջ հավատարմությունը եւ մարդուն մարդ պահող ազնվությունը։ եւ պատահական չէր որ նման պատկառելի ուղեվերով մարդը տարիներ առաջ ստանձնեց միջազգայի, միջազգային ոստիկանական ասոցիացիայի Հայաստանի մասնաճյուղի նախագահի պարտականությունները։ Զինագիծ ընկերները վստահեցին, որպեսզի Գրիշա Սարգսյանը միջազգային հարթակներում հավուր պաշտաճի ներկայացնի եւ պաշտպանի իր երկրի Արցախյան ազատամարտիների իր հազարավոր հայրենակիցների իրավունքները եւ հետաքրքրությունները եւ պատահական չէ նաեւ որ հենց այս իսկի կենսափորձով մարտը կարող էր եւ պիտի կանխեր օրեր առաջ բուլղարիայում անցկացված միջազգային ոստիկանական ասոցիացիայի համաշխարային 62-րդ կոնգրեսի նիստերից մեկի ժամանակ հասունացող դավադրությունը իսկ դեպքը այսպես է եղել միջազգային ոստիկանական ասոցիացիայի ֆրանսիայի մասնաճյուղի նախագահ գլխավոր կոմիսար Տիկին Ռոզի Լուրմեն ինչպես ասում են իր կարճ El cop. Ռուսաստանին իբրև թե խաղից դուրս թողնելու, խեղճացնելու, հետագայում քաղաքական հարցեր լուծելու նպատակով եւ ամենայն հավանականությամբ պայմանավորված լինելով մի քանի երկրներից ժամանակ պատվիրակների հետ, ելույթի ժամանակ առաջարկեց անցկացնել Խվյարկություն եւ լուծարել միջազգային ոստիկանական ասոցիացիայի արտաքին հարաբերությունների հանձնաժողովը։ Պաշտոնան կան կանել նրա նախագահ, Ռուսաստանը ներկայացնող Ալեքսեյ Գանկինին եւ նոր ընտրություններ անցկացնել։ եւ ավելին՝ Տիկին գլխավոր կոմիսարին հաջողվեց հարցը մտցնել կոնգրեսի օրակարք եւ դնել խավյարկության։ Ֆրանսիական թեվավոր խոսքն ասում է Sherchelia femme peintre knocha։ Այսինքն ուզում են ասել, որ բոլոր բացահասական իրադարձությունների, դժբախտությունների, դավադրությունների եւ խարդավանքների պատճառը կինն է։ Հանգամանքների ելումով եւ tarolinak zugadiputyan ֆրանսիական թեվավոր խոսքը չէին គիշատակի, եթե Ռոզի Լուրմեի գործողություններում ակնհայտ խարդավանքները ցցուն չլինեին, բայց ինչ էլ անես ճշմարտությունն ամեն ինչից վեր է։ Իսկ ճշմարտությունն այն է, որ Ալեքսեյ Գանկինը մեծ կենսափորձ ունեցող անձնավորություն է։ Իր բարտականությունները երկար տարիներ կատարում էր ամենայն բարեխղճությամբ եւ ազնվորեն։ Գանկինը միաժամանակ հանդիսանում էր միջազգային ոստիկանական ասոցիացիայի աշխատական ներկայացուցիչը Ստրասբուրգում եւ մեկ անգամ չէ, որ այնտեղ հանդեսեր եկել արթարացի եւ ողջամիտ դիլքորոշումներով։ Մասնավորապես նա Եվ ահա կանխազգալով թե ինչպեսի վտանգներով էր հղի Ֆրանսիայի ներկայացուցի առաչարկը, որին հավանություն էին տալիս ոչ նաև Գերմանիայից, Իտալիայից, Անգլիայից, Հոլանդիայից եւ Բելգիայից ժամանած պատվիրակները։ Գրիշա Սարգսյանը ճիշտ կողմնորոշվելով միստ նախագահողի ցարտահերթացի իրավունք խնդրեց։ Սակայն իր սովորության համաձայն հarts տալու փոխարեն հիմնավոր ելույթ ունեցավ եւ մի շարք ակնառու փաստերով ապացուցեց Ամբիոնից հնչած առաջարկության սնանկությունն ու միա կողմանիությունը։ Անթույլատրելի քաղաքական նպատակներ չհետապնդող եւ աշխարհում բարձր վարկանիշ ունեցող հասարակական կազմակերպության միջազգային ոստիկանական ասոցիացիայի բարձրագույն համաժողովի կոնգրեսի ըմը օկտագորձելով քաղաքական նպատակներով եւ մեր ուժերն ակն հայտ օրենջելաթո հայտարարություններ անել։ Իրեն հատուկ Բամփ եւ Սաստոխ Զայնով ասած Գրիշա Սարգսյանը։ Այնինչ տեղի է ունենում այս տեղ ես voraqum եմ որպես դավադրություն ռուսաս տանի ավելին մեր միասնական կառույցի դեմ եւ կոչ եմ անում քանサル մեր համերաշք կառուցի սկզբունքերին ոչ հարիր այդ առաջարկը դեմ քվյարկել եւ մերժել այն։ Ընթակառակը մենք պիտի օգնենք մեր ասոցիացիայի հանդնաժողովներին, օգնենք նաեւ Արտակին հարաբերությունների հանդնաժողովին եւ նրա օրինապաշտ ղեկավար Ալեքսեյ Գանկինին։ Մենք պիտի համախմբվենք, դառնանք միասնական Բրունցկի շահ մեր գազམ་կերպության բազմահազարանդամների իրավունքների։ Մենք պիտի համախմբվենք նաեւ ըndեմ ամեն տեսակ սադրանքների, դավադրությունների եւ քաղաքական խաղերի։ Այս բացասական երևույթը ը մեր նախկին խորհրդային միության խաղաղացիներից գլխով շատ են անցել եւ անկեղծ ասած ֆրանսիայի ներկայացուցի առաջարկը նոր հանձնաժողով ստեղծելու վերաբերյալ ինձ հիշեցրեց խսհմ-ի ոչ անհայտ եւ անփառունակ վերջին նախագահ Միխայել Գարբաչովին։ Երբ երկրում ծառացած որևէ խնդիր լուծելու եւ մարդկանց օրնի բուն հոզոխնդիրները մեղմելու փոխարեն նա հարցը հավիտյանս մտցոն ու երփակուղի՝ առաջարկելով խնդիրն ուսումնասիրելու նպատակով հանձնաժողով ստեղծել, հետո մեկ այլ հանձնաժ տակով հետո մեկ այլ հանձնաժողովը վերահսկողին վերահսկելու համար եւ այդպես շարունակ Գրիշա Սարգսյանի ելույթը անընդմեջ ուղեկցուցվում էր դահլիճում գտնվողների բուռն եւ երկարատեւ ծափահարություններով։ Իսկ ներկաների ヴォխչախո հատվածի զայրալից բացականջությունները գագատնակետին հասան, երբ նա վերջում հավելեց, թե դավազրության նպատակը միջազգային ոստիկանական ասոցիացիայի ցուլացումը եւ փլուզումներ։ Գնդապետ Սարգսյանը տարբեր երկրների, մասնավորապես ախկի սոցիալիստական ճամբարի երկրների ներկայացուցիչների հետ բանակցությունները հոգուտ Ռուսաստանը ներկայացնող իշխան ժողովի նախագահի շարունակեց նաե գինտ միջան ժամանակ եւ երբ սկսվեց նիստը եւ նախագահող պիեր մարտին մուլին ֆրանսիայի ներկայացուցի առաջաչարկությունը դրեց կոնգրեսի քվիարկությանը պատվիրակները ձայների ճնշող մեծամասնությամբ դեմ քվեարկեցին առաջաչարկությանը եւ այն մերժվեց եղի ունեցածից սաստիկ հուզված 알եքսեյ γκանկինը ձայնի իրավունք քնտրելով մտեցավ եւ ողջագուրվեց գրիշա սարկսյանի հետ ապա կարճ ելույթ ունենալով շնորհակալություն հայտնեց կոնգրեսին իրեն վստահելու եւ սատարելու համար նյութի աղբյուրը arravote.am Իրանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները հանդիպել են հայտնի மன்றամասներ։ Ադրբեջանի ԱԳՆ-ը տեղեկացնում է, է, որ Նյու Յորքում ՄԱԳԻ գլխավոր ասամբլեայի շրջանակներում Իրանի եւ Ադրբեջանի արտգործնախարարները հանդիպել եւ քննարկել են տարածաշրջանում առկա իրավիճակը։ Նախարարները քննարկել են երկկողմ հարաբերությունների մի շարք հարցեր, այդ թվում տտեսական էներգետիկ առևտրային գյուղատնտեսական եւ այլ ոլորտներում համագործակցության հերանը կարերի շուրջ։ Կողմերը քննարկել են նաեւ տարածաշրջանում առկա իրավիճակը։ Հաղորդագրության համաձայն Իրանի արտգործնախարարը նշել է, որ Իրանն ու Ադրբեջանը չպիտի թույլ տան երրորդ երկրներին խառնվել իրենց հարաբերություններին։ Newsyaghpure, yerevantimes.com Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը կախվել է Հայաստանի ստորագրությունից։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նստաշրջանում Իլհամ Ալիևը հայտարարում է, որ պատրաստ է խաղաղության, բայց Զանգեզուրի միջանցքի ցածման պայմանով։ Ավելի վաղ Էրդողանը հանդես էր եկել նման վերջնագրով խոսելով Փաշինյանի կողմից դրական ազդակների մասին։ ՄԱԿ-ում ունեցած ելույթում Ալիևը փաստորեն խոստովանեց, որ հակամարտությունը լուծել ուժով կոպտորեն խախտելով միջազգային իրավունքի սկզբունքները։ Նա առաջարկել է բանակցություններ սկսել Հայաստանի հետ խաղաղ պայմանագրի շուրջ, սահմանների սահմանազատման եւ սահմանագծման։ Միմյանց ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման սկզբունքի վրա։ Ալիևը նշել է, որ Հայաստանի կողմից դրական արձագանք չի տեսնում։ Ալիևը նաեւ կոչ է արել համաշխարհային հանրությանը չօկտագործել Լեռնային Ղարաբաղ терմինը։ Ադրբեջանում Ալիևըս չկա Լեռնային Ղարաբաղանունով վարչա տարածքային միաvoir։ Նախագահի 2021 թվականի հուլիսի 7-ի հրամանագրով մենք ստեղծեցինք Ղարաբաղի եւ Արևելյան Զանգեզուրի տնտեսական գոտիները, ասել ենա։ Ալիևը գիտի, որ չի կարող վերածնել Լեռնային Ղարաբաղ անունը։ Նրա հուլիսի 7-ի հրամանագիրը վերաբերվում է ոչ թե վարչա-տարածքային բաժանմանը, այլ տնտեսական գոտիավորմանը։ ՌԴ-ից Թուրքիայի զուտ միջազգային հիմնական դերակատարները Ղարաբաղը չեն ճանաչում որպես Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս։ Համաշխարհային հանրությունը կոչեանոմ Բակվին վերսկսել բանակցությունները ԵԱՀԿ Մինսկի խմբի շրջանակներում, որոնք ուղակիորեն կասկածի տակ են դնում Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը Ալիևի ընկալմամբ։ Այս ամբողջականությունը լիովին կախված է Հայաստանի ճորագությունից եւ Հայաստանի հետ Արցախի վերամիավորման որոշման կատարումից։ ԱՄՆ կոնգրեսը ընդունել է փոփոխություններ, որոնք նախատեսում են 2020 թվականի պատերազմին Ադրբեջանի ռազմական հանցագործությունների եւ Թուրքիայի ԱՀԱԲԵԿԻՉների եւ վարչականների մասնակցության հետաքննություն։ Հետաքննության համար հատկացվում է 180 օր, որ, որից հետո ապացույցների դեպքում պիտի հաճորդեն պատժամիջոցները։ Իսկ Ալիևը ինքն է ապացույցներ ներկայացնում Մակիամբիոնից ընդունելով, որ հակամարտությունը լուծել է ուժով։ Հայաստանը հնարավորություն ունի իր խնդիրները միջազգային ամենաբարձր մակարդակին հասցնելու համար։ Ալիևը խոստովանում է, որ առանց միջանցքի եւ տարածքային ամբողջականության ճանաչման ցանկarjեք ռազմական արշավը տասնյակ հազարավոր զոհեր կարող են անիմաս դառնալ։ Կարելի ղազախ падգամավորներին տանել Շուշի իսկ Իրանի փոխարձակ գործնախարարին ակնա, սակայն դա ոչինչ չի փոխի։ Newth ի աղբյուրը՝ lragireyem։ Որքան գումար է ծախսվել Պետբյուջեից անկախության 30-ամյակի միջոցառման համար։ Փաստորը թերթը գրում է սեպտեմբերի 21-ին Հարապետության հրաապարակում կայացած միջոցառումը, որը նվիրված էր Հայաստանի Հարապետության անկախության 30-ամյակին տարաբնույթ քննարկումների տեղիք տվեց։ Զուգահեռ ակտիվորեն շրջանառվում են այև ծախսված գումարների հետ կապված տարբեր թվեր։ Փաստ թերթը գրավոր հարցմամբ դիմել էր Հայաստանի Հարապետության կառավարությունը։ Խնդրելով պատասխանել թե Պետ բյուջեից որքան գումար է տրամադրվել նշյալ միջոցառման համար։ Վարչապետի աշխատակազմի տեղեկատվության և հասարակայնության aperi վարչությունից ստացել ենք պատասխան։ Իդեփ հանուն արթարության գերօպերատիվ ընթամենը 50 րոպեանց՝ ի տարբերություն պետական միշարք կառույցների, որոնց համար հաճախ ընթամենը 1-2 նախադասությամ պատասխան ուղարկելու համար նույնիսկ 5 աշխատանկային ώρα բավարար չի լինում։ Անկախության 30-ամյակի նվիրված միջոցառումը, որը տեղի է ունեցել սեպտեմբերի 21-ին ժամը 20:00-ին, Երևանի հարավպետության հրապարակում կազմակերպել է Domino Production Spb. Հայաստանի հարավպետության կառավարությունը վերանշված ընկերությունից ստացել է միջոցառումն իրականացնելու ծրագիր, որն արժանացել է Հայաստանի հարավպետության անկախության տոնին նվիրված միջոցառումների նախապատրաստման և կազմակերպման պետական հանձնաժողովի հավանությանը։ Միաժամանակ հայտնում ենք, որ պետական բյուջեից միջոցառումը իրականացնելու նպատակով միջոցներ չեն հատկացվել։ Ծրագրի իրականացման համար անհրաժեշտ գումարը Domino Production-ը ներգրավել է մասնավոր հո�անավորներից։ Նշված է պատասխանում։ Մենք գրավոր հարցում ենք ուղարկել նաև Domino Production Sp-ը, խնդրելով պատասխանել, թե որտեղից են ֆինանսական աղբյուրները, ինչպես նաև տրամադրել ծախսերի ամբողջական բացվածքը։ Պատասխան استانանալուն պես այդ տվյալները նույնպես կներկայացնեն հարությունը՝ Newthygpure.lra.ge։ Մեկ տարի անց Նիկոլ Փաշինյանի դեմ հարցակման գործի քննությունը տեղում դոփում է։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. մեկ տարի անց ՀԿԾ-յում որևէ բան չեն ծածհայտել Հայաստանի հարաբեություն վարչապետ Նիկոլ Փաշինյանի դեմ հարցակման գործով։ Ինչպես հայտնի է 2020 թվականին Հայաստանի հարաբեություն վարչապետ Նիկոլ Փաշինյանը կապանում կայացած ասուլիսի ժամանակ հայտարարեց որ ՀԿԾ-ը կանջվել որպես ուժող 2010 թվականին Կոշկ հրեակատարողական հիմնարկում իր դեմ իրականացված հարցակման գործով։ Այդ ժամանակ Կոշի ԽԿՀ-ի պետը եղել Լիովա Բաղդասարյանը։ Մինչ օրս գործով բացի մեկ անձի ծուցմունքից որևէ բան չի ծած հայտնվել։ Մեկ տարի անց գործը դողում է տեղում, չկա մեղալ դրալ անվերապահ կասկածյալ Ըստ էության ՀԿԾ-ն շարունակում է միայն քրեական գործերով հնչակություն ապահովելու իր գործելա ոճը, իսկ քրեական գործերի քննությունը դոփում է տեղում։ Ժողովուրդօրաթերթը դիմեց ՀԿԾ-ի լրատվական հետակրկրվելով վարչապետ Նիկոլ Փաշինյանին, կալանավորում ծեծելու գործով ինչ նորություն կա։ Ով էր ի վեր չհրահանգել եւ ով էր դիմակավորված ծեծի ենթարկել Փաշինյանին, ވާ տախծում։ Ի պատասխան ՀԿԾ-ից հայտնեցին, որ նախաքաննությունը շարունակվում է։ Newthygpure.lra.ge Անդիմադիր որոշ վիժվացքներ, որը ամբողջ կյանքները սովորել եւ իրենց հետեւորդներին սովորացրել են, որ Հայաստանը Թուրքիայի հետ իր հարաբերությունները պիտի միայն ռուսների միջնորդությամբ կարգավորի։ Եվ Արտակին բոլոր բանակցությունները միայն ՌԴ-ի միջոցով վարի։ Հիմա ալբանական մամուլը վայնասունը դրել է որ Էրդողանը հայտարարումը, թե բա Փաշինյանի հանդիպման առաջարկը Վրաստանի վարչապետի միջոցով ա փոխանցել։ Տո այ վիժվածքներ, տեսանք 25 տարի ձեր միջնորդներին, թե մտածում եք մռացելենք։ Լուկաշենկոն ո՞նց էր համոզում որ 5 միլիարդով Արցախի 7 շրջանները վաճառեն։ Բայց այդ պես էլ վերջնական չիմացան ինչքանով ձերկ-ձերքի տվեցին։ Հետո էլ հեղափոխություն iegավ Վաճառածը մնաց վզին, ուստի ներքին դավաճան սպայական վիժվաստքերի միջոցով հոպերի տեղը ցույց տվեցին։ Պատերազմի առաջին օրա ադրբարանները հենց Արցախում հոպը վնասեցին, օթը բացեցին, իսկ ՌԴ-ն կամ Հաբկը մի հոպ էլ թակուն ճուղարկեց։ Հիմա ի՞նչ կապիկություն է կանում։ Չէ որ Վրաստան նարևմուտքի համար մեծ նշանակություն ունի։ Ուստի Վրաստանը նման միջնորդության համար ավելի քան համոզված եմ Հայաստանից ոչինչ չի փոքի։ Ոնց որ Լավրովի լիստերն են փոքում։ Ասեմ ավելին, նախ գիտեմ, թե իսկապես Վարչապետ Փաշինյանի կողմից նման առաջարկ ղեղել է թե ոչ, բայց Վարչապետը բազմիցս ասել է, որ մենք բանակցությունների պատրաստ ենք։